Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, քննարկում ենք կանանց ներգրավվածությունը խթանելու, ապահովելու, որոշ դեպքերում նաև պարտադրելու ինքներս մեզ և պետական մարմիններին օրինագիծ, և շնորհակալ եմ օրինագծի հեղինակներին, բոլոր նրանց, ովքեր աշխատել են դրա մշակման վրա, նման օրինագիծ բերելու համար, բայց պարոն Նազարյանը մի ֆունդամենտալ հարց բարձրացրեց այն մասին, թե արդյոք տղամարդիկ խոչընդոտում են կանանց որևէ տեղ ներգրավվելուն, աշխատանքին, զարգացմանը, կրթությանը, հասարակության մեջ ավելի մեծ դեր ունենալուն եւ այլն։ Ես ուզում եմ շատ ուղիղ պատասխանել այդ հարցին, պարոն Նազարյան, այո, խոչընդոտում են։ Խոչընդոտում են տանը, խոչընդոտում են դպրոցում, խոչընդոտում են ընտանիքում, խոչընդոտում են ամենուր, ցավոք սրտի մեր հասարակության մեջ։ Տան օրինակ ասում են, դե աղջիկ է, ասենք ինչու գնա կրթություն ստանա պատագույն դեպքերում, դե աղջիկ է, հեսա կամուսնացնենք, դե աղջիկ է, հեսա գնացող է, աղջիկ է, չգիտեմ, ինչի գնա աշխատի, դու երեխեքին պահի, տունը թող լվացք անի, ամանները լվանա եւ այլ եւ այլ։ Հիմա ես դեմ չեմ, որ կանայք այդ աշխատանքը անեն, ես դեմ եմ նրան, որ մենք ի սկզբանե երեխաներին ասենք բան ենք անում, բաժանում ենք ըստ կրթության, ըստ հնարավորությունների, ըստ տարբեր այլ բաների, ես դրան եմ դեմ, այդ թվում նաև դպրոցներում, այդ թվում ամենուր։ Եվ այո, մեր հասարակությունը չի հաղթահարել այդ խնդիրը, որ հավասար հնարավորություններ տա, և ցավոք սրտի մենք ստիպված ենք լինում որոշ դեպքերում այս քվոտավորման մեխանիզմներով գոնե ինքներս մեզ, բոլորս միասին, ոչ միայն տղամարդկանց, էլի կանանց էլ, բոլորս ինքներս մեզ ստիպել, որ մենք այս մասին ևս մեկ անգամ մտածենք։ Եվ ես ուղղակի ուզում եմ, որ տաբուներ չլինեն այս խոսակցությունների շուրջ։ Այո, մեր հասարակությունում խնդիրներ կան այս առումով, և այդ խնդիրները պիտի հաղթահարենք մենք։ Մեր ընտանիքներում հնարավորություններ պիտի տանք և կրթության, և գիտությամբ զբաղվելու, և աշխատելու, թե աղջիկ երեխաներին, թե տղա երեխաներին հնարավորությունները նույն կերպ պիտի լինեն։ Այդ թվում նաև մենք մի քանի օր առաջ քննարկում ենք նախորդ նիստին աբորտների թեման, ասենք, բա եթե հավասար հնարավորություններ է տրվում, նույնիսկ կյանքի իրավունքի հավասար հնարավորություն չի տրվում աղջիկներին, նույնքան որքան տղաներին, ակնհայտ է, չէ, ասենք սա աղետա, կարծում եմ, աղետա, որը մենք պիտի հաղթահարենք, այսինքն աղջիկ լինելու համար երեխայից հրաժարվում են, դուք ասում եք, արդյոք տղամարդիկ հավասար հնարավորություն չեն տալի, ոչ չեն տալիս, նույնիսկ կյանքի, և մենք սրա հետ պիտի հաշվի նստենք, պիտի հաղթահարենք այս աղետը մեր հասարակության մեջից, պետք է դա հանենք։ Շնորհակալություն։